Բախտիարն Թարաջին նվիրված ամենաբազմամարդ մշակութային միջոցառումը Խանցքում է կայացել։ Տոնին նաև Հարևան Աստղաշենի և Պատարայի բնակիչներն է միացել։ Ըստ Հովհաննես Սարգսակյանի Տիարն Թարաջը նշելով վերադառնում ենք դեպի արմատներ։ Այնպիսի ընթացք ենք անցել, որ մեզ հերո են պահել մեր և քրիստոնեական ավանդություններից և ազգային ավանդություններից։ Հիմա մենք նորից հնարավորություն ենք ունենում և քրիստոնեական ավանդություններին մոտ լինելու և ազգային ավանդություններին մոտ լինելու։ Ավելի ուրախ տոնելով հասկանում ենք, որ Քրիստոս ապրում է մեր մեջ։ Ավելի ուրախ լինելով հասկանում ենք, որ Քրիստոս մեր մեջ գոյություն ունի։ Ազգային եկեղեցական տոների նշանավորումը կարևոր է ազգային արժեհամակարգը պահպանելու, մտածելնդին փոխանցելու, մեր ինքնությունը պահպանելու հարցում։ Այս ամենը հաշվի առնելով է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը Խանցքում կազմակերպել Տիարն Թարաջի տոնակատարությունը։ Մեր նախարարության երիտասարդության բաժնիջանքերով կազմակերպել է քրիստոնեացված մեր Տիարն Թարաջ միջոցառումը, որը խորհուրդ ունի երիտասարդության մեջ ամուր պահելու հայրենասիրական գաղափարը, մեր ոգին ավելի բարձր պահելու, որտեղ մեր դիմագիծը գրողը, պահպանողը հենց մեր ժողովուրդն է, արցախցին, որը շարունակում է ստեղծագործել, շարունակում է ապրել յուղում։ Խանցքում պատերազմից հետո սա առաջին բազմամարդու տոնական միջոցառումն է, նման նախաձեռնությունների կարիք գյուղը վաղուց զգում էր, ասում է համայնքի ղեկավարը։ Նմանատիպ միջոցառումներ անհրաժեշտ է մանավանդ պարագայում այս պատերազմից հետո ժողովրդին համախմբելու մի գաղափարի շուրջ, որ այստեղ պետք է ապրենք, պետք է գոյատևենք, ստեղծենք մեր համար, ինչու՞ չէ նաև մեր երեխաների համար։ Այս տոնը նվիրված է մեր սիրահարներին, ունենք այստեղ գեղեցիկ սիրահար զույգեր, որոնք ներկել են ու ակտիվ մասնակցում են։ Տիարն Ընթարաջի խորհուրդը Խանցքում ներկայացվել է փոքրիկ բեմադրությամբ։ Միջոցառման ուրախ մթնոլորտն ապահովել է «Մենք ենք մեր սարերը» երգի պարի պետական համույթը համերգային ծրագրով, կազմակերպել են ազգային ավանդական պարեր և խաղեր, ավանդական ուտեստների հյուրասիրություն, օրվա անբաժան մասնել խարույկա հանդեսներ սիրահարների ու նորապսակների մասնակցությամբ։ Գենադի Երեմյան, Դավիթ Հարությունյան, օրլարատվական։